Հայաստանում ըստ ավետարանական եկեղեցի կոչվածի տվյալների գոյություն ունի 350,000 ոչ առաքելական եկեղեցի հետևոր, որոնցից 150,000-ը հանդիսանում է ավետարանական եկեղեցի կոչվածի հետևորդներ։ Այսինքն դա ահագին մեծ թիվ է Հայաստանի այս փոքր երկրի համար, օրինակ Պենտեկոստե կրոնական կազմակերպությունը, որը Երևանում է գործում, մենք հրապարակեցինք փաստել, որ 60,000 ամերիկյան դոլար շորտում է կատարել, որի դիմաց ոչ մի քրեական պատասխանատվություն մինչ այսօր չի ենթարկվել։ Բաց այդ, բոլոր կրոնական կազմակերպությունը, բացի հայ առաքելական եկեղեցուց, գործում է 18-ական սկզբունքը, նույնիսկ չգրանցված կրոնական կազմակերպություններում, և եթե այս լոգիկայով վերցնենք, ապա ցանկացած մարդով հիմնում է բիզնես, գրանցում է պետական ռեգիստրում և հարկերը վճարում, բայց կրոնական կազմակերպությունները չգրանցվելով գումարներ են վաստակում իբրև իրենց եկեղեցու բարօրության համար, բայց ինչպես տեսնում ենք, նույն տարիներ են, նույն հավաքներ են անում, ոչ մի առավել գույք թեկուզ չի ավելանում իրենց կրոնական կազմակերպության մեջ։ Դե միանշանակ ֆինանսական աջակցության համար են հիմնականում նաև անջատելու ժողովրդին մայր եկեղեցուց։ Նույն մեխանիզմով են աշխատում ավանդավորական կազմակերպությունները։ Օրինակ Եհովայի վկաների մոտ կարծեմ 100 հոգի բերելու համար հատկացնում են 30,000 դրամ։ Պենտեկոստեն Նինել Մոսիսյան ղեկավարի անունը Ուրաշտու հանրախանութի երկրորդ հարկում են գործում, ուղիղ 1 տարի առաջ մենք հրապարակեցինք նաև բանկային փոխանցումները, 60,000 դոլարից ավել բանկային փոխանցումները, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից նախկին ավանդի անդամը ստիպված փոխանցել է Նինել Մովսիսյանին և նրա մտերիմների հաշվեհամարներին, որպեսզի նրան հայտարարեն չանեն։ Հետագայում Գորիս քերակատարողական հիմնարկում գտնվող Արթուրը, ացականը չով, զանգում սպառնում է այդ անձանց, նախկին ավանդավորներին, այսպես ասեմ, որի անունը Սոնա է, զանգում սպառնում է, որ եթե 40,000 դոլարը չփոխանցի, ապա իրենց անչափած երեխային կվերացնեն։ Երբ ես անձամբ կապվում եմ Արթուրի հետ, չոք կոչվածի, սկզբից ինքը մարդավարի ասում ասում ինձ չկա, էլ ոչ կան անգստացնեմ այդ ընտանիքին, ոչ բան, հետո երկու օր հետո նորից անգստացնում եմ ու զանգում եմ նորից չոպին, Արթուրը ինձ ասում է, ես գիտեմ ով ես, ունի խառնվի, քում ես հարամեսանում, այդ ժամանակ դիմում եմ համապատասխան վարչություն, քերակատարողական հիմնարկների վարչություն, որից ընդամենը 10 րոպետո արգրավում են Արթուրի ձեռախոսը և նրան տեղափոխում մեկ սարան։ Հետո քրեական գործը արվում։ Մենք օրինակ հրապարակեցինք հայ առաքելական եկեղեցու եկեղեցու սիրած եղբայրացություն կրոնական կազմակերպության մասին։ Այդ ավանդը նորից գործում է շողոտած հեռուստանգերության տարածքում, նորից իրանց մարդկանց քանակն է բազմանում, ու ահագին շատ մարդկանց զանգված ունեն իրանք, ասեն։ Ոչ մի փոփոխություն տեղի չունեցան։ Նույնը, երբ որ մենք միասեռական հոգևորականի մասին խոսեցինք, մայրաթորում գործող, մինչև մամուլի ասուլիսով հաղորդել է դրա մասին, մենք այդ ամբողջ ինֆորմացիան տվելենք մայրաթորի Արշակ Սերբազանին։ 8-1 ամիս հետո զանգում ենք Արշակ Սերբազանին, ասում է մորաթրոշ տղան, ոչ մի խնդիր չենք տեսնում դրա մեջ։ Երբ որ հրապարակում ենք, չգիտեք ինչի իրադիմոնի համաձայն հեռացում ենք։